Այդ միջօրեի ժամ 4-ն է, ֆյուչերեն կներկայացնենք հայերեն լուրերը, կսկսենք խորաքիրներով։ Երևանի մեջ վերջ կգտնե ոստիկանության կունտի կրավումի գործողությունը, իսկ սասնաձրեր խումբը կստանցնե գահանցնվի ոստիկանության։ Լիբանան կնշե Պանագիդոնը, իսկ ԱՀՇ-ը կհաստատի ահաբեկչությունը բարդության մատնելու կարևորությունը։ Բրուժորդի գայցել է Լիբանան։ Սուրիական, ուրեմն սկսենք մեր հաղորդումը հայկական լուրերով։ Երևանի Խորենացի փողոցեն այսօր առավոտյան դուրս բերվեցան ոստիկանության հադուկ մարդական մեքենաները։ Տարածքին հերացվեցան նաև փեռնադարները, որոնք կփակեին մուտքը դեպի ոստիկանության վարդապահական ծառայության քունտի տարածք։ Այդուհանդերձ Խորենացի փողոցի այդ հատվածը դակավին փակ կմնա արքելոցներով, որոնց մոտ ոստիկաններ կան։ Նախաբես Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը հայտարարած էր, որ 17 հուլիսին Հայաստանի Հանրապետության ոստիկանության բարեկաբահական ծառայության քունտի տարածքը կգրաված սասնաձրեր զինված խմբավորման անդամները վարտրած են զենքերը եւ հանձնված իշխանություններուն։ Սույն թվականի 30 եւ 31 հուլիսին քունտի տարածքի ազատագրման ուղված հակաահապեկչական գործողությունը ավարտած է։ Ըսված է անվտանգության ծառայության տարածած հաղորդակցության մեջ եւ ընդգծված է, որ իրավասու իրավաբահ մարմինները հատուկ նշանակության ստորաբաժանումները ծերփակալած են 20 զինյալ։ Սասնաձրերը Facebook-ի իրաչին վրա հրապարակած էր հայտարարությունը, որում մեջը ցված էր սասնաձրերը դարձան ռազմակերի, սակայն վայքարը չէ ավարտած։ Չնջվիկ եւ չարդակախտեք, վայքարը պետք է շարունակվի։ Ավելի գանուխ ազատության հրաբարակին վրա դեղի ունեցած հանրավակին ընթացքին եւս հայտարարված էր զինված խումբին հանձնվելու մասին։ Այդ հայտարարությունը թեժ վիճապանություններ առաջացուցած էր ցուցարարներուն միջև։ Հանրահավաքը վարող Դիքրան Խզմալյանը հայտարարած էր. «Գարցանակրենք մեր առաջին միջանգյալ հաղթանակը եւ գանցնենք քաղաքական գործընթացներուն»։ Խզմալյանը ելույթին հետ կանչադած էր իր բարձախոսը, հայտարարելով, որ այսօր երեկոյան գրգին հանրահավաք տեղի ունենա հրաբարակին վրա։ Անգեյետ բազմության մեջ են Խզմալյանեն թշկող վանգարգումներ եղած էին եւ մի քանի երդասարտները լամբյոն բարձացած, սակայն չէին գրծած ելույթ ունենալ։ Խումբ մնալ ցուցարարներ ինքնապուխ երթ կատարած էին Երևանի փողոցներով իբրև աչակցություն սասնած զրերուն։ Հիմնադիր խորհրդարանի առաջնորդ ավելի քան մեկ ամիս առաջ ծերպակալված Ժիրայր Սեֆիլյան հանդես եկավ հայտարարությամբ՝ Վարդաշեն քրեագատարողական հիմնարկեն։ Հայտարարության մեջ Սեֆիլյան նշեց, քանի որ ինձի առայսօր գարելիություն չի դրվիր սասնաձրեր խումբին դան միջական հանդիպումի մը ընթացքին ճշտել անոնց առաջացած բանջարներուն շուրջ անոնց դիրքորոշումը, եւ ես արդեն իսկ տեղեկացված եմ, որ իշխանությունը որևէ ողջամիտ քայլ չի կատարեր արյունահեղութենը խուսափելու համար, իսկ ժողովուրդը իսկապես պետք է դեղյակը լապանակցային այն փոխանցակութենեն, որ ես կարաչարգեմ որևէ ոսկիե միջին, ապա ես հագիրճ բնութագրեմ, թե որ հարցերն են, որոնց շուրջ իմ պատկերացումովս ես ի վիճակի գլամ սասնաձրեր խումբի դղոց համոզել զենքը վարտնել։ Հայտարարության մեջ Ժիրայր Սեֆիլյան գխոսի Հայաստանի ներքին արձերուն, Լեռնային Ղարաբաղի Դակնաբին, Պաշտպանության եւ Անվտանգության արձերուն, Հայաստանի Ոստիկանության Փանագին Արտարաթադության մարզին եւ շարքը այլ հարցերու մասին։ Անգբահանչի այդ ոլորտները ներս բարեփոխումներ, ինչպես նաեւ քաղաքական հետապնդումներու գասեցում եւ քաղաքական փոլոր արքելապագյալներու ազատ արձակում։ Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի հագամար ձորքերու շփմանքի ձին վրա հագարագորտին գողմե զինաթաթարի դրությունը խախտվեցավ 35 անգամ եւ դարբեր տեսակի հրացական զենքերը հայ թիրգաբաներուն ուղությամբ արձակվեցավ ավելի քան 200 գրագոց։ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախարարության մամլո ծառայության համաձայն պաշտպանության բանակի հարաճաբահ զորամասերը ցերմբահ մնացած են պատասխան գործողություններն եւ շարունակած վստահորեն իրականացնել մարդական հերթապահություն։ Հայաստանի արտաքին գործոստնախարար Էդուարդ Նալբանդյան այսօր պաշտոնական այցելությամբ մեկնեցավ Վրաստան, Նալբանդյան Տիֆլիսի մեջ հանդիպումներ կունենա Վրաստանի Փարսակույն ղեկավարության հետ։ Իսկ այժմ գանցին ցանցումային Թաթարի Վորմեյետ Իրանի ներկայացուցիչը գայցել է Բեյրութ։ Լիբանանյան բանակի ընդհանուր հրամանատար Զորավար Ժանահուիջի ցավ հայտնեց հաջորդական երրորդ տարին ընլալով նոր սպաներու վկայման հանդիսության չեղյալ համարումին համար նախակայ բացակայության պատճառով։ Բանակի դոնին արտիվ զինվորներուն հղված օրվան հրահանգին մեջ Ահուաժի նշեց, որ զինվորները կշարունակեն պաշտպանել Լիբանանը, լիբանանցիներն ու անոնց միասնականությունը Թայֆի համացայնության հիման վրա։ Ահուաժի վերիշեց, որ բանակը նաև կկորզացրի 17-01 բանացևը
Юнифили Хагагаба ужерунет хамакордзакцутямп. Храманадарин Хосков зимворнера аменайн качутямп ев анвахутямп кабаштпанен ергри арвелиан сахманнера ахапекчаган газмагербутюннеру веданкен гамагаркен абаховаган трутюн мичаскайн энданикинет. Анишецуц вор ахапекчутюн бардутян гаматнави жоговуртнерун мод мшагутайн парегаркумнеров энгерайн дендесаган лудзумнеров инчпес наев абаховаган ашхаданков вор гаманакл хавор угутюна. Ахважи трвадец панагинтера каакабедутян ев тагабедаган эндрутюннерун энтацкин Наев вохчунец кереварват зимворнерну анонсаразатнера, воронк гамперен авеликан ергу даринере ивер. Липананян панагидонин артив нахим варчабет Саад Эль-Харири вохчуйни хоскугет зимвораган астадутян, гегаварутян, спанерун ев зимворнерун. Трваделов панагинтер липанани башпанутян ев керишханутян бахбанумин арумов. Харири хосков липананян панаг габахове хайреники абакан, исканор завагнерун зохогутюннера гхровутюн Гаркилен хровутюннера, ев гшерчанцен айт порцера. Нахим варчабеда верестин гочугет зенк сахмана пагел миайн зимвораган оринаган астадутюннерун мод. Анзоракцецав кереварват зимворнеру харазатнерун ев махтец, воранон куиш чегорсенцен хайреник вератарналу масин. Нахим нахака Мишел Слемен твиттери вра храбаракват хайдарарутян меч гареворец панагидона, мич липананян ужер гусакцутян нахака Самир Жажа хайдарарец, вор тадарк шноравутюннер поханцелу похарен, Авели лаве панагин вератарснел, ергри зимвораган, абаховаган, ев размавараган, ворошумнера. Ирани шурай хорурти аскен анведанкутян, ев ардакин каакаганутян харцерум, манайон ханснажогови нахака аля эддин берюжерди хайдарарец, вор сеудаган арапио бадасханадуе, риади ев теерани мичев хараперутюннеру ваттарацумин. Ан махтец вор сурьо ишханутюннера шудов езрапаген, халеби ев сурьо айл шерчаннеру мардера. Бережер Динаев Хуйсайтнец, ворка Акаган, Кенаргум Неру Мичоцав, Лудзум Неркетневин, Шерчанайн Заркацум Нерун, Саган Айт Гарели Хамарец Мияйн, Сурьоя Вираки Меч, Кетнивра Арцана Крывол Заркацум Неру Артюнк Нерен. Ирлипанан Гадарад, Зиергория Айцелутян Зирим Меч, Иранци Бадасханадун, Десакцецав Шаркму Парсастиджан Бадасханадун Неру Хет. Ардакин Корзос Нахарар Жибран Бесили Хет Десакцутюна Анкамиев Саритер, Кенаргелу Пахастаган Нерун Тахтадзерара, Чпес наев Ирани ев кербедутюннеру мичев гънкъвац горизайн хамацайнутюна. Бружерди, Техрани бадрастагамутюна хайтнет зинелу липананян панага. Анаев айцелец Хезбалай ереспоханаган красеняк, кънаргелу амар дегаган ев шерчанайн заркацумнера. Абаховаган арумов липананян панага хузаргумнер гадарец арсели меч, воронцентацкин церпагалец исламаган бедутюн газмагербутян антамакцох утанцер. Анонцет гагадарве арцакнутюн. Панага наев хузаргец Хасан Хажайри панагарана. Ангам пастанви Хелет Хажейрин спанелу ханцанков. Липананян панага наев шерчун чогатнеров шерчакаеца ваванин меч, минч дзанер реданин харвадзет зиниалнерун тиркера парцункнерун вра. Иск сайдай меч липананян панаги хедахузаган зарайутюннера церпагалецин Махмуданунов багестинцима айнел хелуе кахтагаянин мод. Ангам пастанви ахапекчаган газмагербутюннерун антамакцелу ханцанков. Церпагалиал наев завагнев Хатхелислам газмагербутян гронаган бадасханаду Абдурахман Авадин Вор спановецав бекай меч, кани мадари арач техи унецац пахум нерун энтацкин. Сурьяган антиматир шарк мгазмагербутюннер хайдарарецин халеби угутян плайназавал хага харцагум мскселу масин, али хага тарцутюн кагаки аревелян тагамасеру башарумин. Антимутян корзогутюннер гетронасан кагаки аревелян ев харавайн хадвадзнерун угутян. Русио башпанутян ахарарутюна минчайт хостованецав, Борис Зимвораган угатирнере меге чахчахвадзе, Сурьо Хюсис Аремдян Эдлеп Кавари кюгаган шерчан неру меч. Эст русаган гогмин, отуж дзанрорен харвадзадзе угатири чахчахман вайри дарацк. Нахарар Сергей Шуйгонешец вор угатира трич каразер хмеймимен Марта Сираган аракелутян. Угатира вар арнавадзер аракелутян аварденетк харис хвератарналу джампун вра. Кремлин минчайт астадец вор Зимвораган Эмай Ута Диби Угатири Мечкетнвох Полор Зимвораган Нера Махацадзен, Верахастаделов, Вор Угатир Варар Навадзец Амакаин Занер Зенков. Иснамаган Бедутюн Газмагербутян Спарналик Нера Биди Частен, Мичаскайн Ахапек Чутян Тембайкарелу Москва Емадат Чутян Вара, Свадзе Кремлини Хайдар Рутян Меч. Сурьяган Антимутюн Минчайт Станцнец, Русаган Угатир Варар Нелу Корзолутян Вадасханад Вутюна. Сеудаган Арапио Ардакин Корзоснахарар Адель Жубайр Хайдарарец вор Сурьо Харцов Риади ев Москвае мичев арга дарагарцутюннера биди частен заназан волортнеру меч хамакордзакцутян хаванаганутян вра. Анор хосков хамагаркуме ев хорертакцутюннера гшарнагвин ергу бедутюннеру мичев, иск Сурьо Харцов гардзикнер гпоханагвин.
Ջուբայր հաստատեց, որ թակավորությունը հանձնարարում է մնա Ռուսիա հետ բացառիկ հարաբերություններուն համագործակցության զանազան ոլորտներու մեջ։ Թուրքիո կառավարությունը նոր ժամկետ մը ներկայացուց Եվրոմիության, վահանջելով չեղյալ համարել մուտքի արդոնակրի թրությունը։ Արդաքին գործոս նախարարության համաձայն, եթե Եվրոմիությունը մինչև հարաճիգա աշուն չվերացնե վիզայի թրությունը, ապա Անկարա կռնա իր կողմեն չեղյալ համարել փախստականներու հարցով գնկված համաձայնությունը։ Նախարար Մավլութ Չավուշօղլու հաստատեց, որ փախստականներու համաձայնությունը աստեցիկ էր թրքական քայլերուն շնորհիվ, մինչ Եվրոմիության հանձնագադարը հայտարարած էր, որ իրենք չեն կռնար չեղյալ համարել վիզայի թրությունը, նկատի առնելով ցախող հեղաշրջումին հաջորդած փուլին Թուրքիո մեջ դիրող վիճակն ու ցերբակալություններու արշավը։ Թուրքիո արդաքին գործոս նախարարությունը նաև իր մոտ կանչեց Գերմանիո դեսպանության գործակատարը, բողոքելու համար գերմանական Կոլն քաղաքին մեջ տեղի ունեցած մեծ հավաքի ընթացքին Թուրքիո նախագահային կողմը արդասանվելիք համացանցային ուղերձի սփռումը արգելելու որոշումին թեմ։ Գերմանական Ադիանը նախավես արգելած էր Ռեջեփ Թայիփ Էրդողանի ուղերձին հերասփռումը թրկական դարագարձությունները Գերմանիա չփոխադրելու նպատակով։ Իրանի իսլամական հեղափոխության հոգևոր քերակույն առաջնորդ Այաթոլլա Ալի Խամինայի հայտարարեց, որ Միացյալ Նահանգներուն հետ բանակցությունները աբարտյուն պիտի լան և այդ մասին գվգայե Գորիզային թղթաձրարին հարցով ստորագրված համաձայնությունը։ Անոր համաձայն Վաշինգտոն գուզե ստանալ ամեն ինչ առանց որևէ զիջում ներկայացնելու, ինչ որ լուրջ խոչընդոտներ կդեղատրե Իրանի նման երկրի հետ բանակցություններու ուղիին վրա։ Իսրայելի և Սեուդական Արաբիա միջև բացահայտ հարաբերությունները կհամարվին մեծ տավաջանություն և թաշույն մահմեդական աշխարհի մարմնին մեջ։ Սեուդական կառավարությունը տավաջան է և անոր պատասխանատուները խելակար ըսավ Խեմինեի։ Վատիկանի Ֆրանչիսկոս Պապը գդրականապես մերժեց մահմեդական գրոնքը փախտադել ահապեկչության երևույթին հետ։ Լեհաստանեն վերադարձի ճամփուն վրա լրակրողները Պապին հարց տվին, թե ահապեկչությունը թադաբարդող իր հայտարարություններուն մեջ ինչու երբեք չի հիշադակեր մահմեդականությունը։ Սրբազան քահանայապետը պատասխանեց ասելով, որ մահմեդականությունը որևէ կապ չունի ահապեկչության և բռնություններուն հետ։ Պապը նաև եվրոպական երկիրները զգուշացուց իրենց երիտասարդներուն մեկ մասը դեպի ահապեկչություն մղելու վտանգավոր հետևանքներ են։ Իսկ այժմ հաղորդման ավարտին վերընթերցենք մեր գլխավոր լուրերը։ Երևանի մեջ վերջ կգտնե ոստիկանության կունտի քրավումի գործողությունը։ Լիբանան կնշե բանակի դոնը, իսկ ԱՀՇ-ը կհաստատի ահապեկչությունը բարդության մատնելու կարևորությունը։ Սուրիական ընդդիմությունը հարձակումի կցերնարգի Հալեբի մեջ, ռուսական օտանավ մը կամ ուղղաթիռ մը վար կառնվի Էդլիբի վերև։ Ֆյուչերներ ներկայացուցին հայերեն լուրերով հաղորդում։